Իրա պահվածքը Մոսկվայում, իրա կերպարափոխումը, միրուքով էր ման գալի, ասենք, դա էլ է հոգեկան անկայունության նշանը։ Որպես հետախույզ եմ ասում, աշխատանքի ժամանակ միշտ այդ հոգեբանությունը, գիտեք, շատ կարևոր է, երբ որ մարդուն պետք է մոտենաս, առաջարկություն անես կամ բան, մենք գնահատական ենք տալի, հա, իր կերպարին, այդ թվում ուսումնասիրում ենք իր հոգեկան իրավիճակ։ Կերպարափոխումը արդեն խոսում է դրա մասին։ Իր այդ, չգիտեմ, այդ ժեստիկուլյացիան, այդ որ ձեռքերով բաներ անում, խոսում է, դուք նայեք, այդ նույն բանը ասենք 3 տարի առաջ, 2 տարի առաջ, վերադառնալով կերպարափոխությանը, տեսեք, մեկ միրուքով էր, բեյսբոլկով, կեպիով, հետո Բեկալավ հետը չագուչ առավ մանգավ, հիմա էլ շլյապայով է ման գալի, ռուսերեն ասում են раздвоение личности։ Եթե սենց ուշադիր նայեք, իմ մոտ տպավորությունն է, որ այդ մարմնի մեջ իրականում մի քանի մարդ է ապրում։ Ու ցավոք սրտի ոչ մեկ լավը չի մեր ժողովրդի համար։ Ես սա իմ կարծիքն եմ ասում։